Ուրեմն ես շատ կարճ ասեմ, հա։ Դեռևս ոչ մի տեղեկություն չունեմ, լրացում չունեմ ասելու այն, ինչ որ ասել եմ, բացառությունը, որ անցավ ժամանակ, այս պայդրությամբ էլ դեռևս ես իմ օրենքով սահմանված գործառույթները չեմ կարողում իրականացնեմ, չեմ կարողանում իրացնեմ պարոն Հայրապետյանի պաշտպանության իրավունքը։ Այս պայդրությամբ դեռևս թույլ չի տրվում պաշտպանին տեսակցել իր վստահորդի հետ։ Ես ուզում եմ հստակ մեր հանրությունը տեսնի, թե այսօր ինչպես է իրականացվում ընդհանրապես այս ոստիկանական գործողությունները։ Ինչքանով են պաշտպանված մարդու իրավունքները այս պայդրությամբ։ Ես ֆիքսենք, որ երբ որ մենք անընդհատ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը վազելով գնում է դեպի տոտալիտար ռեժիմի, սա մի ամենացածուն օրինակներից մեկն է։ Ես բայց ձեր նկատմամբ է այդպիսի վերաբերմունք դուք Ռուբեն Հարապետյանի հիշարեն եք ներկայացնում, այդ պատճառով ներս չեն թողնում։ Հարգելի դուք, ես ձեզ ճանաչում եմ, համոզված եմ, որ դուք պրոֆեսիոնալ փաստաբան եք ու դուք կարող եք այս պայլ ներողություն լրագրող եք ու այս պայն կարող եք տասնյակ օրինակներ դուք ձեր գլխում ունենալ, թե ինչքան են եղել այս դեպքերը, ճիշտ եմ ես առանց անունները նշելու։ Չէ, ուրեմն հիմնավորումները պայմանավորված չեն իմ անձով, բայց այս իրավիճակը ես իրականում գնահատականներ ունեմ, իհարկե պայմանավորված են Ռուբեն Հայրապետյանի անձով։ Ես համոզված եմ, որ հասարակությունը այդ հարցերի պատասխանները ինքնին իր մեջ ունի։ Ուրեմն ես միանշանակ հայտարարում եմ, որ բերման ենթարկվելու գործողությունը որևէ կապ չունի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված քրեական գործին։ Այո, քնչական ծառայությունը այդ մասին ինձ լրագրողներից հուշեցին, որ հերքել է իր պատասխան լրագրողի հարցին, որ արդյոք կապ ունի այս քրեական գործի հետ, նշվել է, որ բացարձակ կապ չունի։ Սա ոստիկանության նախաձեռնության կատարվող գործողություն է։ Ինչի համար են։ Մենք կասկածներ չունենք, որևէ միանշանակ կարող ենք ասել, որ պարոն Հայրապետյանը որևէ իրավախախման հետ առնչություն ունենալ չի կարող։ Այսքան այս պահին փորձենք երրորդ անգամ մի հատ ես չգիտեմ, տեղյակ չեմ, դուրս գալուց հետո արդեն թե իրավական թե փաստական կողմի մասին, թե ձեր բոլոր հարցերի պատասխանները մենք կտանք։ Ռուբեն Հայրապետյանի անվան հետ քնչական կոմիտեն կապեց ուղիղ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված քրեական գործի, ես չգիտեմ դուք ինչ գործերի մասին եք խոսում, 4 անգամ։